Քահանա ձերբակալելը, քաղաքապետ ձերբակալելը, դա քաղաքական ուժին է։ Լավ, եկեք ծուռը նստենք, դուզը խոսանք, էլի ժողովրդի լեզվով ասենք։ Ամեն դեպքում, Մասիսի համայնքապետը, որ ժողովրդին էր ծեծում, Գյումրու կոռուպցիոներ կաշառակ էր համայնքապետը, որ կաշառք էր վերցնում։ Ծուռը նստենք, դուզը խոսանք։ Անզիջում պայքար ենք տանելու կոռուպցիայի դեմ, էլի իրավապահ համակարգի եւ նաեւ Վաղարշապատ խոշորացված համայնքի բնակիչների հետ ուղիղ համագործակցության արդյունքում։ Մարդիկ մտել են քաղաքական պրոցեսի մեջ, մրցավազքի մեջ եւ խոսում են, պաշտպանում են այս ընթացքում Գյումրվա կաշառակեր Վարդանիկին։ Չէ, բայց մեկնաբանություն են տրվելու պարագայում։ Ես Խոյ համայնքի բոլոր բնակիչներին պատասխանատու կերպով հայտարարում եմ, մեր ընտրվելու պարագայում այդ ջերմոցի ավելանալու է։ Այդ ձեր կողմից նշված ջերմոց չի ավելանալու։ Կրճատվելու է առնվազն 50%։ Վաղարշապատ խոշորացված համայնքի իմ շատ սիրելի հայրենակիցներ, ես չեմ կարող Ռոբերտ Քոչարյանի կեղտոտ փողերի հետ մրցել եւ գովազդային վահանակներով ձեր առաջ ներկայանալ։ Ակնկալում եմ, որ նոյեմբերի 16-ին գնալով ընտրատեղամասեր ձայն եք տալու թիվ 3 քվեաթերթիկի տակ հանդես եկող Հանրապետություն կուսակցությանը։